язычники, арташатцы, происка вражеские. Не нам бояться, враг не пройдет. Мы на чеку, южных границ часовые. Ռուսաստանի անվտանգային դաշնային ծառայության սահմանապահ վարչության Արտաշատի սահմանապահ ջոկատը 69 տարեկան է։ Հանդիսավոր արարողությանը հնչում են մաղթանքներ ու երախտիքի խոսքեր հայ-թուրքական սահմանին բարձր մակարդակի ծառայություն իրականացնելու համար։ Արտաշատի пограничный отряд десятилетиями. Արտաշատի սահմանապահ ջոկատը տասնամյակներով պաշտպանում է հայ-թուրքական սահմանը։ Ուզում են, որ այստեղ միշտ կարգ ու կանոն լինի, կորուստներ երբեք չունենանք, բոլորը լինեն ողջ եւ առողջ, ամբողջ անձնակազմին, նրանց ընտանիքներին, վետերաններին, հյուրերին եւ մեզ բոլորիս։ Շնորհավորում եմ զորամասի օրվա արթիվ։ Տոնում ենք Արտաշատի սահմանապահ ջոկատի ձևավորման 69 ամյակը։ Այն կազմավորվել է 1955 թվականի հունիսի 25-ին ԽՍՀՄ ներքին գործերի նախարարության որոշմամբ։ 1956-ի հոկտեմբերին ստորաբաժանումը ստացել է մարտական նշանակություն։ Տոնական այս օրը բոլորին մաղթում եմ երջանկություն, քաջ առողջություն, ուժ ու եռանդ, հավատ ապագայի նկատմամբ, հաջողություն սահմանների պահպանության գործում։ Я хочу отметить еще и немаловажно, это экономическая составляющая. Ոչ պակաս կարևոր է նաև ձեր ծառայության տնտեսական բաղադրիչը։ Բազմաթիվ քաղաքացիներ հող են մշակում, աշխատում են շնորհիվ սահմանապահ զորքերի։ Շնորհակալություն ամեն ինչի համար։ Պոզնոսիմ մոլիտվի զա վաս, զա վաշի սեմյի։ Մեր աղոթքն ենք բարձրացնում ձեր ու ձեր ընտանիքների համար։ Շնորհակալություն այն ծառայության համար, ինչի շնորհիվ մարդիկ կարողանում են հանգիստ քնել։ Հայ-թուրքական պետական սահմանի մի մասում սահմանապահ առաքելություն իրականացնող ջոկատի աչքի ընկած տղաները նաև պարգևատրվում են։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության Հայաստանում տեղակայված սահմանապահ զորքերի հրամանատար գեներալ լեյտենանտ Գոլուբիցկիի գլխավորությամբ հյուրերը հարգանքի տուրք են մատուցում բոլոր ժամանակներում ծառայություն իրականացնելիս զոհված սահմանապահների հիշատակին։ Միջոցառումն ուղեկցվում են նաև տեխնիկայի հանդերձանքի ցուցադրություններով։ Օրվա ավարտը նշանավորվում է շախմատի նոր լսարանով, որի ժապավենը կտրում են Հայաստանի շախմատի ակադեմիայի հիմնադիր նախագահ Սմբատ Լպուտյանը եւ Արտաշատի սահմանապահ ջոկատի հրամանատարը։ Այստեղ կարող են մտքի ու տրամաբանության ուժերը փորձել ոչ միայն ջոկատի ծառայողները, այլև քաղաքացիական անձինք։ Արթուր Հակոբյան, Սևակ Վարդումյան, Էպիկենտրոն։